Die Kneich auf Baroneik. Eis jere kommes mi anum ein pisi mi hürt, vor hachtele nor alik 2024 ein pes hecht, garzes mrzüte mi bajak teichemelu naman liner. Na jerkum ein pes, vor nuinisk zayna in alik nere nach hantrumen ident zewe pochel, aveli lav hanchelu hamar. Ayo, eis sor ner sume, ein tagan davor, jerkchuhin vorin meng boleres lav gitenk, usirumeng, anahit, Հակոբյանը, իսկ հիմա տիկնայք և պարոնայք ձեր ջերմ ծափահարություններով դիմավորեք մեր մեկ ու միակ անզուգական, անհավանական և միշտ զվարդ Ներսես Ավետիսյան։ Բարի երեկո ժողովուրդ, ոնց եք, եթերում ներսարի գիշերային շոուն, ուրախ եմ, որ կրկին մեզ հետ եք ու միացել եք ներսարի շոուի հերթական տարօրինակ ու խենթ երեկոյին։ Այսօր ես որոշել եմ ձեզ պատմել աշխարի ամենա տարօրինակ երաժշտական մրցույթների մասին։ Այո, խոսում ենք այնպիսի մրցույթների մասին, որտեղ հաղթողները ոչ թե երգի տաղանդով են տպավորում, այլ որովհետև կարողանում են էշություններ անել։ Պատկերացրեք, Ֆինլանդիայում կա մրցույթ, որտեղ ոչ միայն երգում են, այլ միաժամանակ փորձում են սահել ձնառատ լանջերով, կիթառը ձեռքին։ Եթե ձյան մեջ չես սկորում, արդեն հաղթել ես։ Հիմա կիթառային բեյսբոլի մրցույթից պատմեմ, հա, հենց այդպես։ Մասնակիցները պետք է մետաղյա կիթառները գնդակներին խփելով նվագեն, բայց ընկերներ, խփելը քիչ է, եթե կարողացար մեղեդի ստանալ, ռիթմը չկորցնել ու որևէ մեկին չվնասել, ուրեմն հերոս ես։ Եվ նաև կա պարկով երգելու մրցույթը։ Այստեղ մասնակիցները երգում են գլուխներին կարտոֆիլի պարկեր հակած։ Ժյուրին գնահատում է ոչ թե ձայնը, այլ այն, թե ինչքան կարող են դիմանալ նրանք։ Հիմնական հարցն այն է, թե երգելիս քանի անգամ կփորձես ազատվել պարկից ու այն կհանես գլխիցդ։ Եվ կասեմ, հաղթողն այն մարդն է, ով կկարողանա ավարտին հասցնել երգը ու չի խեղդվի։ Այս մի մրցույթը գլուխգործոց է, իմ ամենասիրելի մրցույթն է։ Ուրեմն ժյուրին մասնակիցների կատարման ընթացքում հորանջում է։ Մրցույթի վերջում այն մասնակիցը, ում ելույթի ընթացքում ժյուրին ամենաբարձր ձայնով է հորանջել, դառնում հաղթողը։ Այսքանը տարօրինակ մրցույթների մասին, բայց մենք շարունակում ենք։ Հիմա պետք է իմանանք, թե ինչ է պատրաստել մեզ համար Ստեփան Աբրամյանը, ով նաև հայտնի է որպես Mr. Mix։ Գնացինք Ստյոպի մոտ։ Ստյոպ, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ, որ կրկին ներսում ես ու կրկին ինձ հետ, ոնց ես։ Շատ լավ, դու ոնց ես։ Շատ լավ եմ, ուզում եմ մինչ մեր զրույցին անցնելը շատ բարձր ծափահար ենք մեր նվագախմբին Rootline and Friends։ Ռեկ, բարի երեկո, շնորհակալ եմ, որ կրկին այստեղ եք ներսում ինձ հետ։ Ստյոպ, ասա տեսնեմ, ինչ կա, ինչ ենք վայելելու միասին։ Այսօր V&M 7 տարեկան կոնյակով պատրաստել եմ շատ համեղ կոկտեյլ, օգտագործել ենք խոտաբույսերի հիմքով լիկյոր, բալ, շատ համեղ թթվաշաքաղցր կոկտեյլ է լինելու։ Իսկ նոր աշնանային համեր ունենք։ Պատրաստվում ենք արդեն աշնանային համերին, գալի ասել, ամբողջությամբ անցում չենք կատարել։ Խմելա շրջանը փոխում ենք, հա։ Այո, այո, դեպի աշուն։ Շատ լավ, Ստյոպ, սպասում եմ անամփեր, այսօր մեզ հետ ներսում լինելու է շատ կարևոր մրցույթում հաղթանակած մասնակից, ըստ որ նրան պետք է դիմավորել լավ կոնյակով ու լավ կոկտեյլով, իհարկե։ Եվ ասեմ, որ կոնյակագործությունը Հայաստանում զարգանում է, ճյուղավորվում եւ բնականաբար մեր 100-ամյա ավանդույթի լավագույն ժամանակակից դրսևորումն է ստանում։ Ու ներսում մենք անընդհատ պատմելու ենք հայկական կոնյակի մասին։ Դե, ասա Armenia Wine ընկերության V&M կոնյակների մասին։ Ինչ կոկտեյլ ենք վայելու այսօր հենց V&M-ի հիմքով, Ստյոպ։ Այսօր V&M-ի հիմքով, ոնց ասեցին Էրջան, V&M 7 տարեկան կոնյակն եմ օգտագործելու, թթվաշաքաղցր շատ հետաքրքիր գեղեցիկ կոկտեյլ է լինելու, այնպես որ սպասենք մեր հյուրին։ Հրաշալի։ Գնացինք այս պահին կարճ դաթար մեր եթերում, որից հետո մենք կրկին կլինենք ներսում։ Can't stop the feeling. So just dance, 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 can't stop the feeling. So just dance, dance. Տիկնայք և պարոնայք, պատրաստվեք ձեր երեկոն երաժշտական փոթորկի վերածելու, որովհետև այս երեկո մեզ հետ է այն աղջիկը, ով կարող է երգել այնպես, որ նույնիսկ հարևանի կատուն սկսի պարել։ Այո, դա նա է, նոր ալիք 2024-ի հաղթողը, Անահիտ Հակոբյանը։ You know I told you.
Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն եւ հիմա ժամանակն է գնալու մանկական ճշմարտության ետևից, տեսնենք թե այս անգամ ինչ կհուշեն մեզ փոքրիկ հրաշքները։ Հուզական ինտելեկտի մասին կարող ես մեզ մի քիչ պատմել։ Եթե մենք կարողանանք կարտահայտենք մեր էմոցիաները, հետագայում մեր մոտ մի հատ այնն է խնդիր կառաջանա, որ մենք ընդհանրապես չենք կարող վերարտադրել մեր էմոցիաները, դրա համար օրինակ ասում են թեթև բանա միլացի, դա ատնաշել, բայց քա ոչինչ ասած լացի, որ համստակ է։ Ինչն է քեզ հունից անում ամենաշատ։ Ինձ հունից անում է այն փաստը, որի մոտ ինչ-որ մի բան չստացվում, բայց ես այդքան շուտ չեմ հույսս կորցնում, քանի որ գիտեմ, որ ես կա։ Իսկ օրինակ լսել ես հետ հուզական ինտելեկտի մասին։ Հուզական ինտելեկտ։ Որ մարդիկ պիտի կարողանան կառավարել իրենց էմոցիաները։ Դա սխալ է։ Լանկանից եմ ասում։ Կան այսպիսի արտահայտություններ, որտեղ ասում է տղան չպիտի լացի։ Դա սխալ է, որովհետև ամեն մարդ ունի կարող է հայտնել իր էմոցիաները։ Բայց էմոցիա հայտնելն է պետք է լինի չափի մեջ։ Հիմա դու ասացիր, որ դու կողմ ես, որ մարդիկ ամեն դեպքում կառավարեն, բայց դու կարողանում ես, այդ լավ է, դու դա մտածում ես, բայց դու կարողանում ես կառավարել, թե չէ։ Ես իմ էմոցիաները ոչ շատով կարողանում եմ կառավարել, ոչ շատով ոչ։ Որ ես այդքան էլ բարկացած չեմ, ես կարող եմ իսկ կառավարեմ, ինձ մտքումս համոզեմ, որ պետք չի դա անել, բայց ու ինձ շատ եմ բարկացնում, չեմ կարող ինձ վարել։ Ինչ ես անում, շուռ ես տալիս սեղաններին։ Ոչ։ Հա։ Ուղղակի չվնասած, նրա համար, որ իրան ոչ մի վնաս չտան կամ ուրիշներին ոչ մի վնաս չտան, գնում եմ ու փակվում եմ միայնակ։ Հա, կոսենյակում միջև քանի ժամով։ Այնքան ժամանակով, միջև որ հանգստանան ու հասկանան, որ պետք չէ դա։ Իսկ ինչ կասես մեզ հուզական բանականության մասին, մարդկանց էմոցիաների մասին, որ կան մարդիկ, ովքեր կարողանում են ճիշտ կառավարել իրենց հույզերն ու էմոցիաները, բայց կան մարդիկ, որ անկառավարել են իրենց, գժվում են, ճարթում են, գոռում են, լացում են միանգամից։ Դու ո՞ր տարբերակն ես ես երկուսից եւ առհասարակ ինչ կասես ես մասին, ինչպիսին պետք է լինի մարդը։ Մարդը պետք է լինի ինքը լինի բարի ու պետք է ոչ թե ինքը հառնվի իրար, գժվի, լացի, այլ պետք է ինքը լինի խելացի, հանգիստ ու եթե ասենք օրինակ իր դիմացին իր այդ ոնց խոսում է, ինքը պետք է այդ նույն ձևով իր դիմացինի հետ խոսեմ։ Բայց եթե դիմացինը իր հետ ասենք վատ է խոսում, նա պետք է փոխի լավ դարձնի, որ մարդիկ երբեք կրկներ չանեն։ Իսկ լացելը ո՞ւմ ավելի ցածր, ինչ ես կարծում տղաներին, թե աղջիկներին, թե կապչունի ու այդ լացողը չեն ապես ինչու։ Որոշեք, հիմա տղաներն էլ կարող են փոքր ժամանակ լացել կամ աղջիկներին։ Իսկ որ մեծանում են, հա։ Մեծանում են, դե դիտանք ես։ Մենք էլ մամա չեմ լացում։ Հենց հիմա կլացեմ, դուք զարմանաս։ Մենք եթերում ենք եւ հարգելի հանդիսատես, այս երեկո մեզ է միանում մի արտիստուհի, որը հաղթել է Նորալիք 2024-ն այնպիսի հեշտությամբ, ինչպես մենք հաղթարում ենք մեկ օրում 3 սերիալ նայելու մարտահրավերը։ Այո, հենց նա է Անահիտ Հակոբյանը, ով հաղթեց Նորալիք 2024-ը եւ այդ մրցույթի ընթացքում ոչ միայն երկեց, այլ հասցրեց բոլորին հիշեցնել, որ անգամ մրցույթների ժյուրին կարող է խելագարվել հայկական տաղանդից։ Նա այն երկչուհին է, ով կարող է իր վերցրած նոտայով հմայել բոլորին։ Անահիտը ապացուցեց, որ հաղթանակի գաղտնիքը ոչ միայն ձայնի մեջ է, այլև իր հմայքի, որը հաստատ։ Անհրաժեշտ է, երբ դու ստիպված ես բեմում կանգնել բարձրակրունկներով եւ 30 կիլոանոց շորով։ Ծափա արենք, որովհետեւ այս աղջիկը կարող է երկել եւ ձեզ հմայել։ Եվ այսպես, այս երեկո իմ հյուրն է Անահիտ Հակոբյանը, Նորալիք 2024 միջազգային մրցույթի հաղթողը։ Ներս արի։ We'll be right back.
Անայդ բարի երեկո, բարի գալուս ներս, շնորհակալ եմ, որ ներսում ես ու շատ ուրախ եմ քեզ այստեղ տեսնել, ոնց ես? Ֆանտաստիկ, եթե քո տաղավարումը միանշանակ ֆանտաստիկ, շատ ուրախ եմ, որ զրուցելու ենք միասին. Ես էլ շատ ուրախ եմ ու շնորհակալ, որ ներսում ես Անայդ, նման մեծ մրցույթում հաղթելը շատ լուրջ նվաճում է, կպատմես ինչ զգացողություններ ունեցալ, որ հենց այդ պահին, երբ քո անունը հնչեց? Այդ երկար տարիների քրտնաջան աշխատանքի արդյունքն էր, հա, այսպես ասած, եւ ավելի շատ բավարարվածության զգացում էր ինձ մոտ, ոչ թե ինչ-որ հաղթանակի այդ բերգրանքի վայելքը չէր, հա, ինձ մոտ։ Բավարարվածության զգացում էր ու գիտես ներս շատ կարևոր է, որ տվյալ, եթե ինչ-որ իրադարձային հաջողություն է լինում արտիստի կյանքում, շատ կարևոր է, որ դու հասկանաս ու հողից չկտրվես, ու որովհետև այդ մեծ իրադարձային հաջողությունը կամ կարող է քեզ կորձանել, կամ կարող է ավելի վերև բարձրացնել, այսինքն դու պիտի հստակ հասկանաս, որ հաջորդ քայլը էլ ավելի շատ պիտի աշխատես, որ հաջողաս։ Այս շատ կարևոր ու շատ նուրբ բան ես ասում իրականում, այդ ու այս հետաքրքիր ինչպիսին են քո վերլուծությունները, ինչ մտքեր ունես հիմա թեկուս քո հաջորդ քայլերի հետ կապված, որտեվ այդ շատ կարևոր կարմիր գիծ է, կամ գնալ ճիշտ էս միանգամից շատ մեծ քայլով վերև, կամ մնալ անկում։ Գիտես, երբ որ փոքր տարիքից տարբեր պրոյեկտների շրջանակներում մասնակցում ես, հաղթում ես, պարտվում ես եւ այլն, շատ նախագծերում ես լինում, հողից չես կտրվի հաստատ, որովհետև ինձ նա այդ ամենի հիմնականում այն մարդկանց մոտ է, երբ որ օրինակ յանքում ոչինչ տեղի չի ունենում, այսպես քնից արթնանում են եւ լինում է այդ ամենի, չէ՞, հնարավոր է որ չդիմանան այդ ամենի։ Բայց երբ որ անդադար աշխատում ես, ինքնակատարելագործվում ես, ինձ թվում է հաստատ հողից չես կտրվի, այսպես ամուր կկանգնես եւ կգնաս առաջ, որովհետև ես ինքնաթիրեց իջա ու հաջորդ օրը իմ հարցազրույցների շարքը սկսվեց, մեկ ամիս անդադար նկարահանումներ, բավականին հոգնած էի, ինչ խոսք, որովհետև այնտեղ տաժանակիր փորձեր էին մեզ մոտ եւ Ալեքսանդր Եվզինի գլխավորությամբ, բայց անասելի ուրախ եմ, որովհետև արտիստիկ կյանքում շատ կարևոր շրջափուլ է դա, որ դինում ես այդ մարդկանց շրջապատում։ Հրաշալի։ Խոսենք նաեւ քո զգացողություններից ելույթների ժամանակ, վստահ եմ, որ ամեն դեպքում հաշվի առնելով միևնույնն է, որ շատ մրցույթների փորձը կար եւ այլն եւ այլն, բայց հաստատ մի ուրիշ լարվածությունը նման մասշտաբի մրցույթին մասնակցելը ու ինչ մտքեր ունեիր բեմում, երբ պիտի հեսա սկսվեր, երկը սպասում էր միացնել երաժշտությունը, չգիտեմ ոնց էր նայում ժյուրին, ասում էին ինչ էին մտածում, կարող ես մարդիկ հիմա մտածում, չգիտեմ ինչ ենք ուտելու երկու ժամից, այլ ոչ թե ու շատ իր լսենք, թե ինչ են հիմա մեզ մասնակիցները ցույց տալու, ինչ մտքեր ունեիր, որոնք քեզ տած կպչուն մտքեր էին? Կպչուն մտքեր բավականին կային, բայց ամեն դեպքում ես փորձեցի, որև ձեզ։ Բարև ձեզ, Ստեփան։ Սիրում ենք ձեզ, Ստեփան։ Շնորհակալ ենք, Ստեփան։ Շնորհակալ եմ։ Բարի գալուստ Հայաստան, շնորհավոր քեզ ու շնորհավոր մեզ բոլորիս։ Բնականաբար կպչուն մտքերը կային, բայց ամեն դեպքում շատ կարևոր է ելույթից առաջ հավաքվելը, էմոցիաները կարողանալ կառավարելը, որովհետև իսկապես բարդ է նման աստղաբույլի առաջ ելույթ ունենալ։ Որտեւ այն մարդիկ են, ում փոքրուց դեռ հեռուստացույցով տեսել ենք, հիացել ենք իրենց արվեստով, ու գալիս է մի ժամանակ, որ նրանք պիտի գնահատեն քեզ, կարծիք ասեն քո ելույթի, քո մասին եւ առհասարակ։ Բավականին բարդ էր, բայց այդ հաղթողի հոգեբանությամբ մրցույթին մասնակցելու պահը շատ-շատ կարևորում էի ես, մանավանդ դժվարագույն ժամանակներում։ Իմ կարծիքով հայը պետք է միշտ ցանկացած ոլորտում հաղթի ու այսպես հպարտ կեցվածքով գնա վերցնի այդ մրցանակները հետ։ Այո, հուսանք։ Դու նշեցիր ան քո խոսքում, որ մրցույթը դե բավական երկար ժամանակ ունի, դու անցկացնում ես այնտեղ, նախապատրաստում ես մրցույթին, հետո մրցութային օրերն էլ մի քանի օր են, ծանր աշխատանք է տարվում այդ ընթացքում, ի՞նչ մարտահրավերների հանդիպեցիր, ի՞նչ չելենջներ եղան, որ պետք էր դենց անցնել դրանք էլ մի հատ այդ քաոսի մեջ նաև։ Շատ-շատ տարբեր մարտահրավերներ եղան այդ ընթացքում, շատ բաներ մնացին կադրից դուրս, բնականաբար այնտեղ կային հատվածներ, որտեղ ուղիղ եթերներով ցուցադրվում էր մեր փորձերի հատվածները։ Դե ամենաառաջինը Ռևզինը ինձ սկզբում ասաց, դե դու պատրաստի արտիստ ես, Անահիտ, ես այդ ամեն ինչը գիտեմ։
հենց բոլորի ներկայությամբ, բայց ես ուզում եմ, որ դու լինես այսպես սպիտակ գիրք, մաքուր, որ ես կարողանամ քո մեջ գրել, հա, այսպես ասած, այսինքն դու, ես ես մեծ սիրով եկել եմ այստեղ սովորեմ, ինձ համար շատ կարևոր է գտնվել այս միջավայրում ու առհասարակ Ալեքսանդր Ռևզին այդ ֆենոմենալ մարդուց լսել խորհուրդներ, նկատողություններ, դա ուղղակի ֆանտաստիկի ժանրից է, էլի։ Ուրախ եմ շատ, շատ շատ օգնեց, շատ խորհուրդներով, նկատողություններով, երբեմն լինում է, որ փորձեր ժամանակ լացում էի, որտեվ բավականին երբեմն կարող էր կոպիտ լինել, բայց այնտեղ կազմակերպիչները ասում էին, ում շատ սիրում հավանում է, ավելի շատ է։ Ավելի շատ է, այսպես ջանասիրաբար կարող է, չգիտեմ, շատ նկատողություններ անել եւ այլն եւ այլն։ Բայց ամենակարևորը ինչ որ ինձ ասում էր, ասում էր, դու հզոր երգչուհի ես, պետք չի ինչ-որ մեկի ինչ-որ բան ապացուցել, դու ունես այդ նոտաները, ուղղակի հաճույք ստացի քո ելույթներից այդ կամ։ Մեծ դրոցեսն է։ Շատ, շատ, շատ։ Խոսեցինք քիչ առաջ շատ կարճեն մասին, որ այս մրցույթից հետո շատ շատերի մոտ եղել են շատ մեծ նվաճումներ, շատ ավելի, հա, շարունակվել է բարձունքը, բայց նաև երբեմն վնասել է մարդկանց, բայց մենք այսօր խոսում ենք նվաճումների մասին միայն, ու անցել է արդեն 1 ամիս գրեթե։ Հետաքրիր է, ինչ մտքեր ունես, ինչ նոր բաների մասին ես մտածում, չգիտեմ, օրինակ շատ արտիստներ ես մրցույթից հետո անցան Եվրատեսիլին կամ մի խոսքով, չգիտեմ, բաներ, որոնց մասին դու մտածում ես ու պլանավորում ես հիմա արդեն հաջորդիվ։ Հաջորդիվ բաններից մեջ բնականաբար տեսահոլովակների նկարահանումն է, երկերի թողարկումն է, արտիստների հետ դուետներն են, բայց իհարկե փակագծերի չեմ բացի, բայց շատ հետաքրքիր ստեղծագործական հետաքրքիր շրջափուլ է գալիս իմ կյանք։ Թեժ աշուն ենք։ Թեժ աշուն, այո։ Խոսեք նաև մյուս մասնակիցների մասին մրցույթի, այդ ոնց կմեկնաբանես նրանց, կային օրինակ շատ ուժեղ մրցակիցներ, որ մտածում էիր, որ իրենք են քո հետ լինելու ֆավորիտները, սրան պետքա շուտ ճանապարից հանել, մի բան անենք, ոտը ջարդիկ, մի խոսքով, ինչ էր կատարվում այնտեղ Վիետնամում։ Շատ թեժ էր ամեն բան, որովհետև այդ 13 ընտրված մասնակիցները ուղղակի ընտրված մասնակիցներ չէին։ Թե Ռուսաստանի մասնակիցները, թե Չինաստանի, Վրաստանի, շատ-շատ տարբեր երկրներից կային, բայց ինձ համար հատկապես կնշեմ Չինաստանի Գոնգ Շուանին, նա օպերային հայտնի երգչուհի էր, իր երկրում արդեն իսկ հայտնի շրջագայություններ, համերգային եւ այլն եւ այլն, բայց իր երկիրը ընդհանրումը միլիարդ ու կես մարդու մոտ հայտնի լինել է։ Շատ-շատ լուրջ է։ Նույն Մալտայի ներկայացուցիչ, այսինքն այնպիսի երեխեք էին, որ շատ տարբեր միջազգային մրցույթներ հաղթած, արդեն ամեն մեկը իր երկրում իր կարիերան է ծավալում։ Շատ հաճելի է իրականում, երբ որ դու ուժեղ մարդկանց հետ ես մրցում, այդ ժամանակ արդարացված է հաղթանակդ, բայց չնայած ես միշտ նշում եմ իմ բոլոր հարցազրույցներում, որ ես ամենաառաջինը ինձ հետ եմ մրցում, որովհետև եթե դու կարողանաս ինքդ քեզ հաղթես, մնացած ամեն ինչ կլինի, որտեղ մեր պայքարները միշտ ինքներս մեզ հետ է, չէ՞։ Այն ի՞նչ են քո ալտեր էգոները քեզնից ուզում։ Օ, դե էմոցիաներին չտրվել, ահա, հավաքվել ու ներկայանալ ու այդ 3 րոպեվա ընթացքում ցույց տալ լավ ելույթ։ Շարունակելով խոսել մյուս մասնակիցների մասին, կան մտքեր նրանց այդ համագործակցության, շփումները գնացել են դրան, թե ոչ։ Դա ամենամտերիմը Վրաստանի մասնակցի հետ էինք, Խվիչա Լուկայի, առաջին օրվանից միանգամից մտերմացել ենք այդ Կովկասյան ժողովուրդների բաններ, էլի այդ քիմիաներ, հա, այսպես ասած։ Աշխատեց։ Այո։ Եվ մինչև վերջին օրը շատ-շատ հետաքրքիր էր, անդադար փորձային դե միասին էինք, ու շատ հետաքրքիր բան այնտեղ տեղի ունեցավ, պետք է Ուեդույա Սոչի Ուեդու, այնտեղ մի հատ երգ կա, դա հիմն է համարվում, Ռեզին ասեց, ով է կարողանում ձեզանից լավ պարել, ես ու Խվիճան ձեռք բարձրացրեցին, գնացինք, ասեց, դե ես խորեոգրաֆիան կսովորեք, կգաք մյուսներին կսովորացնեք, գնացինք, այդպես սովորել ենք և մնացածին սովորացնում ենք էլի։ Ինչն էր քո համար ամենադժվարը այդ մրցույթի ժամանակ, չգիտեմ, ցանը շորը, բարձրակրունկները, որ ամենադժվար պահն էր քո համար, ու դու ասում ես ինչ եմ անելու։ Ամենադժվար պահն էր, որ ասեմ, այդպես ամեն ինչ դժվար էր, ոչ մի հեշտ բան չկար, բայց ամենակարևորը ինձ համար, որ էմոցիաներս ինձ չհաղթեն։ Դա էր, որ կարողանամ
անհիտական լավ ելույթ ունենում, որ հետո նայում է ելույթները չհամաչամ ու գիտես, երբ որ երկիր ես ներկայացնում, դա բավականին բարդ է, ուղղակի շատ պատասխանատու է, որտեղ մի ամբողջ ժողովուրդ ես ներկայացնում, երկիր ես ներկայացնում ու այն դեպքում, երբ որ նոր ալիքի այստեղ բավականին հայտնի, մրցույթ է դեռ տարիներ շարունակ, այսպես երեխայի հիշում եմ ամեն անգամ, ինչպես էին, չգիտեմ, այսպես մեծ հավատով ճանապարհում արտիստներին. Եվ այդպես, ինձ համար կարևոր էր, որ երկիրս բարձր պատվով ներկայացնի։ Եվ դու դարձիր հրաշալի, ինչի համար քեզ շնորհակալություն մի անգամ էլ շնորհավոր քեզ ու մեզ բոլորին։ Ապրես։ Ու վերջում, կուզեմ մեզ պատմես կամ հիշես հիմա ամենազվարճալի դեպքը, որ տեղի ունեցավ նորալիքում, կամ ամենաջերմ հիշողությունը, որ քեզ հետ միշտ կպահես նորալիքը 2024-ից։ Օ, ամեն պահը, ամեն վայրկյանը շատ տպավորիչ էր ինձ համար ու կարծում եմ նորալիքը իմ կյանք բերեց նորալիք։ Ու չգիտեմ, ես շնորհակալ եմ այս մրցույթին, որովհետև ցանկացած վարկյան, ցանկացած պահ ինձ համար շատ արժեքավոր է իսկապես։ Մանավանդ Ալեքսանդր Ռեզինի խորհուրդները, այդ պրոֆեսիոնալների հետ լինել, գտնվել մի միջավայրում, մի տարածքում, գիտես, այնքան հետաքրքիր պահեր կար, մեր երգերի բեք վոկալները, այսպես երկրներով կարող էին գնալ, այնտեղ հյուրանոցում կար ձայնագրման ստուդիա, և իմ երգերից հայ երկինքը, այդ աղոթքի հատվածը, Վրաստանի, Մալտայի, Չինաստանի այդ բոլոր մասնակիցները եկան ու բեք վոկալները ձայնագրվեցին, հայ աղոթքի այդ հատվածը, ինձ համար երևի թե ամենատպավորիչն է եղել, լրիվ ուրիշ զգացում էր էլի։ Մասնակիցներն են շատ գրկաբաց եղել։ Շատ։ Լարված չի եղել։ Չէ, վատ մրցակցային ինչ որ մտնոլորտներ, դե մրցույթներում միշտ լինում է, չէ՞։ Սպանոցիներ, հա։ Հա, չէ, մեզ մոտ չի եղել։ Սենց ավելի հանգիստ ինքնաբավ մարդիկ էին, էլի, ինչ որ տենց ինքնահաստատված, ոչ մեկ ինչ որ մեկի հաշվին չէր ինքնահաստատված։ Հրաշալի։ Մենք սպասում ենք Անահիտ քեզնից նորանոր հաջողություններին, նորանոր հաղթանակների, մենք դրական իսկապես շատ ունենք, քեզ շնորհակալ եմ եւս մեկ անգամ, որ գնացիր հաղթանակը վերեցիր Հայաստան, պատվով ներկայացրեցիր երկիրը, ու շնորհակալ եմ, որ ներսում ես, բայց մենք քեզ այսքանով դեռ բաց չենք թողնում, մենք ունենք քեզ համար անակնկալ խաղ, որի մասին եւ դու եւ հեռուստադիտողը կիմանաք կարճ դադարից հետո։ Մենք վերադարձանք եւ հենց հիմա խոստացված խաղի ժամանակ, թե եւ այսպես ես ու Անահիտը պիտի հասկանանք, թե ինչ կգա մեր մտքին 5 վարկյանում, մենք խաղում ենք 5 վարկյան։ Պատրաստ ես Անահիտ։ Ինչ անենք, հասկանանք ով է սկսում, այդ ընթացքում եք պատրաստենք։ Դու։ Ուրեմն ես կարդում եմ, դու ասում ես 5 վարկյանում, այն ինչ կգա մտքիդ, պիտի հասցնես մինչև 5 վարկյանը լրանելը, սեղմել կոճակը։ Եթե չեմ հասցնում, ուրեմն պարտվում եմ։ Միավորը չենք հաշվում։ Հասկաց։ Պատրաստ ես, գնացինք։ 3 արտահայտություն, որ օգտագործում ես ամենաջղային վիճակում։ Ռադեղի։ Հաջող։ Այդքան։ Մնացածը ոչ եթերային էին, ենթադրում եմ, դրա համար կարծում եմ արդար էր չհասցնելը։ Հիմա դու ես կարդում։ 3 բան, որ պիտի անի իսկական հայ տղամարդը։ Ծառ տնկի, տուն առնի, տղա ունենա։ Վաո։ Բրավո։ Հին ադացները գիտեսի ոգնեցի։
Այստեղ ենք դնում։ Ո՞նց ուզում ես, ուզում ես տակը դիր, պատրաստ ես։ Երեք դասական գործիք, որ օգտագործում են ռաբիզ երաժշտական նվագներում։ Կլարնետ, ջութակ, կանոն, դաշնամուրն է։ Ապրես։ Հիմա հերթի հիմնը։ Երեք հայ արտիստ, ում անունը սկսվում է Ատարով։ Ա, Արտաշ Ասատրյան, Արամ Ասատրյան, Անդրե։ Երեք բան, որ քեզ մոտ ընդհանրապես չի ստացվում։ Չուշանալ, շատ ջուր խմել։ Եվ հարցերին արագ պատասխանել։ Եվ հարցերին արագ պատասխանել։ Կարդ։ Հաղթում ան արսսը, հա։ Ամեն ինչ դեռ արջևում է։ Երեք հայտնի Անահիտ, որ կարող ես արագ մտաբերել։ Դե Անահիտ Աստվածուհին, Անահիտ Հակոբյանին եւ օրինակ Անահիտ Ադամյանին։ Հասկանում եմ։ Չեմ հարցեր եք գրել ներսեսի համար։ Երեք ներսես, որ կարող ես արագ, չէ։ Երեք էստրադային արտիստ, որ հանդես է գալիս միայն կարճ անունով, առանց ազգանվան։ Sting, հայրից թե Սիրուշո Անդրե։ Հստացի։ Անդրեն է սրթոփ հայրը ներսում։ Դու ես կարդում։ Երեք վայր, որտեղ քեզ լավ է զգում։ Գառնի, առհասարակ բնություն եւ ծովին մոտ։ Թե բնությունը տենց մի քիչ շատ ընդհանուր բան ասեցի, լավ, արի ես չհաշվենք։ Լավ։ Հա։ Մեկը հաղթում ես կապ չի։ Ես եմ կարդում։ Երեք բան, որ սիրում ես ինքնաթիռներում։ Քնել, երաժշտություն լսել, ֆիլմ դիտել։ Երեք գործողություն, որ միշտ դժկամությամբ ես անում։ Արթնանալ, ճուշանալ եւ գնել զուգարան։ Ան, դու հաղթեցիր նորալիքում, ես հաղթեցի ներսում։ Շնորհակալություն քեզ, որ ներսում էիր։ Շնորհակալ եմ, որ Արմենիա անունը եւս մեկ անգամ հնչեց հաղթանակած դիրքում։ Սպասում ենք քեզնից նորանոր հաջողությունների։ Վստահ եմ, որ դեռ շատ անգամներ կոշտորհիվ հայկական դրոշը լինելու է առաջին տեղում ու լսելու ենք Արմենիա անունը քրքին։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, շատ ուրախ եմ, որ ներսում էիր, բայց այսքանով քեզ էլ չենք կարող բաց թողնել էլի, որովհետեւ եկել հասել ես ներս, կարծում եմ մենք իմ հանդիսատեսը եւ հեռուստադիտողը կվայելենք քո կատարումներից մեկը։ Բայց դա շատ կարճ դաթարից հետո, իսկ մենք այսօր այսքանով ավարտում ենք ներսարի գիշերային շոուն։ Շնորհակալություն բոլորին, ովքեր մեզ հետ էին։ Մնացեք բարով, եղեք խաղաղ, կհանդիպենք շատ շուտով։ Բարի գիշեր։ Այսօր ներսում Անահիտ Հակոբյանն էր։ Когда звезды на небе упали вниз, но желания не сбылись, Борис. Пусть весь мир смеется, мы с тобой поцелованы солнцем. Это мой
Пока не научусь летать.